Ղազախստանի Հանրապետության նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևի Հայաստան պաշտոնական այցը նշանավորվեց մի շարք փաստաթղթերի և ուշագրերի ստորագրմամբ։ Նախ Հայաստանի նախագահի նստավայրում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը և Ղազախստանի նախագահը վերջինիս Հայաստան կատարած այցի արդյունքներով ստորագրեցին համատեղ հայտարարություն, այնուհետև սկսվեց համաձայնագրերի ստորագրման արարողությունը։ Մասնավորապես ստորագրվեցին Հայաստանի և Ղազախստանի կառավարությունների միջև միգրացիայի ոլորտում համագործակցության մասին և Հայաստանի և Ղազախստանի կառավարությունների միջև քաղաքացիների այցի լուսումների ու գտնվելու կարգի մասին համաձայնագրերը, միջազգային ավտոմոբիլային հաղորդակցության մասին համաձայնագրում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին արձանագրությունը, ավիացիոն իշխանությունների մեջ փոխընբրման հուշագիրը, ֆիզիկական կուլտուրայի եւ սպորտի ոլորտում 2024-26 թվականների համագործակցության ծրագիրը, առևտրատնտեսական համագործակցության 2024-25 թվականների ճանապարհային քարտեզը եւ տեղեկատվական եւ հաղորդակցական տեխնոլոգիաների ոլորտում համագործակցության մասին փոխընբրման հուշագիրը։ Երևանի եւ Աստանայի միջև նաեւ ստորագրվեց համագործակցության և քույր քաղաքներ դառնալու մասին համաձայնագիր, որով կողմերը պարտավորվեցին գործակցություն ծավալել տեղական ինքնակառավարման, քաղաքային տնտեսության ծառայությունների կառավարման, մշակույթի, սպորտի, կրթության և զբոսաշրջության, շրջակա միջավայրի պաշտպանության, սոցիալական ապահովության և առողջապահության, հասարակական տրանսպորտի և երթևեկության կառավարման, ինչպես նաև գործարար շրջանակների ու մի շարք այլ ոլորտներում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Ղազախստանի նախագահի հետ ասուլիսի ժամանակ նշեց, որ անդրադարձ է կատարվել Հարավային Կովկասում անվտանգության և կայունության ապահովման հետ կապված իրավիճակին։ Փաշինյանը ներկայացրել Ադրբեջանի հետ բանակցությունների վերջին զարգացումները, վերահաստատելով Հայաստանի տարածաշրջանում կայուն և տևական խաղաղություն հաստատելու պատրաստակամությունը Հայաստանի և Ադրբեջանի միջև արդեն իսկ համաձայնեցված 3 սկզբունքների հիման վրա։ Վերջինիս համատեքստում անդրադարձ է եղել Հայաստանի կողմից ներկայացված խաղաղության խաշմերուկ նախագծին։ Եվս մեկ անգամ վերահաստատվեց քիչ առաջ մեր կողմից ստորագրված համատեղ հայտարարությամբ, որն ուղենշային դեր ունի երկկողմ հարաբերությունների հետագա զարգացման և դրանց նոր ազդակներ հաղորդելու տեսանկյունից։ Շնորհակալություն եմ հայտնում Ղազախստանյան պատվիրակությանը գործընկերային և կառուցողական մթնոլորտում կայացած անկեղծ և փոխշահավետ շփումների համար, որոնց ընթացքում հնարավորություն ունեցանք ամփոփելու վերջին շրջանում Հայաստանի և Ղազախստանի ամենատարբեր ուղղություններով իրականացված ինտենսիվ աշխատանքների արդյունքները, ինչպես նաև ուրվագծելու մեր համապարփակ օրակարգի առաջնահերթությունների առաջ մղման ուղիները։ Այսօրվա բանակցություններում ընդգծել ենք երկու պետությունների միջև տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի ապրիլի 2-ին կայացած 10-րդ հոբելյանական նիստի, ինչպես նաև օրերս Երևանում կազմակերպված ովի անցկացումը։ Այս համատեքստում գործընկերոջս հետ նախանշել ենք տնտեսական փողբոք գործակցության բազմաբնույթ օրակարգի հետագա ընդլայման հնարավորությունները, միտված նոր հեռանկարային ուղությունների բացահայտման ու փոխշահավետ նախագծերի իրագործման միջոցով երկու պետությունների միջև համագործակցության ամրապնդմանը, այդ թվում տրանսպորտային լոգիստիկ ոլորտում։ Մենք համակարծիք ենք, որ չնայած երկկողմ առևտրաշրջանառության ծավալների շարունակական աճին, Հայաստանի և Ղազախստանի միջև առկա է դեռևս չիրացված ներուժ զարգացնելու առևտրատնտեսական համագործակցությունը, խթանելու ներդրումները, զարգացնելու ենթակառուցվածքային կապերն ու առևտուրը։ Այս առումով ողջունում ենք ղազախստանյան գործարար առաքելության վերջերս Հայաստան կատարած այցը։ Ինչպես հայտարարեց Ղազախստանի նախագահը, Հայաստանը շատ կարևոր և վստահելի գործընկեր է Հարավային Կովկասում։ Հարաբերությունները հիմնված են անկախտելի բարեկամության և փոխօժանդակության վրա։ Երկկողմանի կապերի ակտիվացումը համատեղ նպատակ է, ավելին՝ երկու կողմերի նպատակները և շահերը տարածաշրջանային և միջազգային խաղաղության և անվտանգության ամրացման տեսանկյունից համընկնում են։ Նշենք, որ Ղազախստանը ողջունում է Հայաստանի կառավարության ներկայացրած խաղաղության խաշմերուկ նախագիծը, քանի որ տրանսպորտային լոգիստիկ սեկտորը նույնպես մեծ նշանակություն ունի երկկողմ շահավետ համագործակցությունն ամրացնելու համար, և Ղազախստանը բարձր է գնահատում Հարավային Կովկասում տրանսպորտային կապերը վերականգնելու Հայաստանի ձգտումը։ Արդեն ավանդույթ է դարձել փոխադարձ օժանդակություն տրամադրել է իրար նախաձեռնություններին։ Ուզում եմ սա մեծ իրավտագիտությամբ նշել։ Մենք պայմանավորվեցինք հետ այսու նույնպես ակտիվորեն համատեղ աշխատել, ակտիվորեն մասնակցել խաղաղության ամրացման գործընթացին և կայունության կառուցմանը։ Մենք ողջունում ենք Հայաստանի ձգտումը և Ադրբեջանի ձգտումը կնքել խաղաղության համաձայնագիր։ Ինչպես քիչ առաջ նշեց մեծ արգով վարչապետը, Ղազախստանը պատրաստ է առավելագույն օժանդակություն տրամադրել այստեղ և բարի ծառայությունների առաքելություն ստանձնել, այսինքն իր հարթակը տրամադրել բանակցությունների համար երկրների միջև։ Մեր հիմնական նպատակը մերձեցնել է մեր բարեկամական երկրները, բացել ճանապարհը։
Ղազախստանի նախագահը նաև հայտարարեց, որ Ղազախստանը և Հայաստանը շարունակում են արդյունավետ համագործակցել բազմակողմանի կառույցների շրջանակներում։ Երկու երկրների դիրքորոշումները շատ ակտուալ հարցերի շուրջ, տարածաշրջանային և միջազգային կտրվածքի շատ մոտ են իրար։ Ձեռք է բերվել պայմանավորվածություն, հետայիսուն նույնպես ակտիվորեն համատեղ աշխատել, ակտիվորեն մասնակցել խաղաղության ամրացման գործընթացին և խաղաղության կայունացմանը։ Ավելին, Ղազախստանը պատրաստ է առավելագույն օժանդակություն տրամադրել և բարի ծառայությունների առաքելություն ստանձնել, այսինքն իր հարթակը տրամադրել Հայաստան-Ադրբեջան բանակցությունների համար։ Նշենք, որ հանգամանալիս քննարկվել են համագործակցության օրակարգային մի շարք հարցեր, անդրադարձ է կատարվել առևտրատնտեսական կապերի հետագա զարգացմանն ու օնլայնմանը, գյուղատնտեսության, բարձր տեխնոլոգիաների, արդյունաբերության և հումանիտար ոլորտներում փոխգործակցության խթանմանը։ Անդրանիկ Ավետիսյան, Իրական Լուրեր։